As të surë panunove së kësumen ka e sërbo mërë patë gama, orë shtë njallin e tere, shënora kalen kësë pahi hamar, shënora kalen kë pëllur në erkaneri hamar, shënora kalen kërë khoski hamar, as të orë në qënë, zoru qënë, mërë bolloris vëra lini, jevnaje mërkur jë khpajneri vëra, vëllë ma e sërë në erka qenë, ishë forë ka qarot, as të atë khosi amenis sërtihet, i rë patë gami mi gjocov, tere orë shtë njërë khoskë, As të surë për kim bolloris vëralini, me zi sovores një, da së tjara ki më khitari, je biran vën parki hamar gorda të jamen. Es oreni anë të darëci masin, shatë e i më tacum, jef tarber martkanë të khoselov, i më tësam vër es amen in që vër katarvu më mërë jerëkri meq, amen me kis vëra in shvër kjerë pas dela. U depi vate i harke. Jev mes, jev shaterin të latrera havat ki meq. Ata të men kur vonës inç pes, inç anenk, vonës dimanank, vonës zoranank. Jev et pes më ta të mejmë, jev teres hamari e inzet khosec. Jete ne guqan orë të latar, u ishët ne gëllini. Arakac 24-erot gëlluh, 10-erot hamar. Jete ne guqan orë të latar, u ishët kich gëllini. Դեր ինչ է ուզում խոսի սիրելիներ այս համարի մեջ, ուզում ասի անկախ դրանից, որ ինչ է պատահում, եթե ինչ որ մեր վրա ազդում ա, եթե մենք թուլանում ենք, պիտի էլի նորից մենք ինքներս մեզ ուշտ անք, աստու խոսքով և զորանանք, եթե տկարանանք, եթե թուլանանք, եթե ամենը կենտրոնանանք, բացասականի վրա ավելի կթուլանանք և այդ լավ տեղ չի տանի. Ուրեմն մենք պիտի ինչպես Դավիթ էինք իրան սիրտ էր տալիս, ասում էր ինչու ես կռացե, ով իմ հոգին, մենք էլ մեզ աստու խոսքով զորացնենք և տեսնենք ինչ պիտի անենք, որ ես նեղ վիճակից դուրս կանք սիրելիներս, որովհետև մեր տերը կենդանի է, մեր տերը մասնակից է ամեն մեր առօրյայի մեջ, ամենափոքր խնդրից մինչև ամենամեծը, ինքը տեսնում, լսում է, այն ամեն ինչը, որ անգամ մենք չենք տեսնում և չենք լսում, և նա գիտի մեկ առ մեկից ճանաչում է մեր դժվարությունները, մեր խնդիրները, և այնպես որ եթե ինչ-որ բան է պատահում, մենք չենք կարող անտարբեր մնանք ու այդանք պատմություն հետևից, մենք պիտի իրականը տերը ներկա է, տերը ասերը մեզ որբ չի թողնի, և ինքը խոսում է իր խոսքի հետ, խոսքի միջոցով, և մեզի զորացնում է, մեզի ուժ է տալիս, և ասում է տերը, որ եթե նեղության օրը թուլացար, քո ուժը քիչ կլինի, մենք պիտի զորանանք, մենք պիտի իմանանք, որ Հոդայի արյուծի հոգին ա մեր մեջ, աստված վախի հոգին մեջ չի տվե, և ճիշտը ես իմ կյանքում էլ շատ անգամ նկատել եմ, որ դժվարության օրերը ավելի ուժեղ են, քան սովորական օրեր, որովհետև որ ինչ-որ կարծես ավելորդ մի հատ ուժ գալիս է ինձ վրա, և այդ ամեն խնդիրները, երբ որ աստուն ես դիմում, քեզի ավելորդ զորություն է տալիս, որ կարողանաս հաղթահարես այդ, բայց երբ որ նստես ինքդ քո համար լաց լինես, ինչ մեղք եմ, ինչու ես սևել լավ, այն ամեղավոր, այն ամեղավոր, ավելի վիճակդ գվատանա, բայց երբ որ դիմում ենք աստուն, աստված ներսի մեր առյուծին արթնացնում ա, որ տեսնենք, որ այն ինչ-որ պատահում ա, մենք պիտի դեմ գնանք և աստու խոսքով, աստու զորությունով հաղթենք, այն ամեն ինչին, որ մեզի ուզում ա տկարացնի, ուզում ա մեզի պարտվածի վիճակում ես պահի սիրելիներս։ Եվ մի ուրիշ բան էլ ես իմ փորձառությունից պատմեմ ձեզի սիրելիներս, որ երբ մեր կյանքում, այսօր ամուսինս էլ ստեղա նույնը բանը կասի, որ երբ մենք մեծ օրհնություն ենք ունեցել ճանապարհին, երբ որ ինչ-որ բարի կա մեզ համարել է, անկապ դժվարություններ առաջացած է, ու մենք արդեն սովորել ենք, ասենք, «Օ, արդեն ուրեմն ինչ-որ բարի կա, օրհնություն կա, որ այսպես բաներ ա պատահում»։ Ու միգուցե այսօր էլ մեր ժողովուրդի համար, մեր ազգի համար աստված ինչ-որ բարիքներ ա պատրաստ է, որ այսպես դժվարությունների մեջ ենք, այսպես տկարացած ենք, և աստված, և սատանան ուզում ամեն մեր արժեքները ոտնահարի, ոտնակոխանի, մեզի ունե զրկի, բայց աստված ուզում ա մեզի բարձրացնի, և իր խոսքով մենք կարող ենք հաղթենք ամեն իրավիճակի, ամեն։ Հիմա անցնենք պատգամին սիրելիներս։ Ուրեմն, այսպես Տերը խոսեց, որ մենք այն ամեն ինչը, որ նեղության ժամանակ մենք կատարում ենք, այն մեր ներսի իսկական եսն ա բացահայտում,
որ մենք իշխանով ենք Աստուծո մեջ արմատ ունենք, իշխանով զորացած ենք, իշխանով տկարացած ենք։ Նեղությունների մեջ են մեր, ինչպես որ միրգը, երբ որ ճզվում է, սուպ է տալիս, իր յութը դուրս է գալիս, մարդն էլ նեղության ժամանակ, երբ որ նեղության մեջ այնում իր իսկական եսն է Երևան գալիս։ Եվ այդ պահին է, որ մենք պիտի տեսնենք, ինչ ունենք և ինչ պիտի անենք, մեր ուժեղ կետերը տեսնենք, մեր թույլ կետերը տեսնենք և կարողանանք Աստուծո խոսքով մեզի բերենք բալանսի, բերենք հավասարակշռության։ Եվ է շատ կարևոր է, որ նեղության ժամանակ, տկարության ժամանակ մենք ավելի ուշադրություն դասնենք մեզ, որովհետև Տեր այդ միջոցով ուզում է մեզ դաստիարակի, մեզի ցույց տա մեր լավ կողմը, մեր վատ կողմը և այդ միջոցով մեզի ավելի աճեցնի իր մեջ։ Այս ամենի համար Տեր խոսեց Գ թագավորած 18-րդ գլխից սիրելիներս։ Ուրեմն Իսրայելում երաշտ էր, Եղիա Մարգարեն աղոթել էր, 3 տարի երաշտ չկար և այս երաշտը իրենց անաստվածության և մեղքի պատճառով էր եկել։ Ուրեմն կարդում ենք Եղիան մոտեցավ իր ժողովուրդին, ուրեմն անաստվածին դարձել են Ակաբ թագավորներ այդ օրերին Իսրայելի թագավորներ և փոխարեն երկիրը տաներ դեպի ավելի աստվածպաշտություն, ավելի ինքը ավելի չարացեր էր, ավելի քան իր անցյալներին, իր հայրերին կամ մյուս թագավորներին, քանի որ ինքը անաստվածությունը արդեն ծայրահեղին էր հասցրել։ Այսինքն բացի որ այդ կուրքերին էին պաշտում, այդ Բաղամի համար տուն էր շինել և Բաղամի համար պաշտամունքի սեղան էր պատրաստել։ Ու մարդիկ մոլորության մեջ էին, Իսրայելը, որ Աստուծո ժողովուրդը պիտի լիներ և Աստուն բարձրացներ և Աստուն պաշտեր, արդեն կռապաշտ էին դարձրել, շնորհիվ իրանց թագավորների, ինչու, որտեղ մենք պատմության Սուրբ Գրքի մեջ կարդում ենք, տեսնում ենք, երբ որ աստվածավախ թագավորը գալիս Իսրայելի վրա, մարդկան ստանում է դեպի աստվածպաշտություն, երբ որ չար թագավորը գալիս, մարդկան հեռացնում է դեպի անաստվածություն, դեպի կուրքերը։ Տեսնում ենք, որ թագավորները իրենց հոգևոր առաջնորդներն էին, հիշում ենք, Իսրայելը խնդրեց Աստված իրենց թագավոր տա, ասան, որ մենք չենք ուզում այսպես և Սամվելը գնաց Սավուղին օծեց, որպես առաջին թագավոր ու Տերին ասավ, սրանք ոչ թե քեզ են մերժում, Սամվելը, սրանք ինձ են մերժում, ուրեմն Իսրայելը թագավոր ուզեց և հիմա այս թագավորները, որը չար էին տանում են դեպի անաստվածություն, որը աստվավախը, աստվածապաշտ էին տանում են դեպի աստվածություն և այս Ակաբը արդեն ամենին թողել անցել էր չարության մեջ։ Եվ հիմա այս ժամանակ, որ մարդիկ այդ ծայրաստիճան մեղքի մեջ, այդ անաստվածության մեջ են, Եղիան աղոթել էր 3 տարի երաշտ տերել է սաստիկ երաշտ և վերջո Աստված պատգամ է տալիս Եղիային, որ ես ուզում եմ ողորմեմ Իսրայելին, վեշտամ ես երաշտին, գնա Ակաբին դիմիր, որ իրան ասես, որ ես ուզում եմ, որ վերջտան, որովհետև Ակաբը 3 տարի էր ման էր գալիս Եղիային գտներ և Եղիային չէր գտնում, Եղիային Աստված թաքցրել էր և այդպես Ակաբը ուզում էր, որ իրան գտներ և սպաներ։ Տեսնում ենք, որ այս Եղիան գալիս է, հայտնվում է Ակաբին և ասում է, որ ուզում եմ, որ Աստված պատգամատվե, որ պիտի անձրև կա, Եղիան հավաքում է ժողովրդին, 18-21-ը կարդում ենք և Եղիան մոտեցավ բոլոր ժողովրդին և ասաց, մինչև երբ պիտի դուք կաղաք երկու կողմի վրա, եթե Եհովան է Աստվածը, նրա հետևից գնացեք և եթե Բահաղն է, նրա հետևից գնացեք և ժողովուրդը նրան մի բան պատասխան չտվեց։ Տեսնում ենք, որ ժողովուրդը արդեն իրանք էլ բան չունեին ասելու, որտեպ Եղիան ճիշտ էր ասում, իրանք լրիվ սխալ հակառակ ճամփի մեջ են, ինչի համար, որ Իսրայելին Աստված օրդներ էր օծել էր, որպես իր ժողովուրդ, իրանք արդեն մեղքի մեջ էին և Եղիան ասում է, դուք մինչև երբ պիտի կաղեք, որոշեք Եհովան է Աստված, այդ ձեռքի ձեր սարկած գործերն են Աստված և ուրեմն այսպես է լինում, որ Եղիան արդեն գալիս է Ակաբին իրան ցույց է տալիս, որտեղ վախենում էր, 3 տարի թաքնվել էր և հիմա գալիս է և
տեսնենք այդ ակաբը, որ եղյային տեսնում է, ինչ է ասում։ Ուրեմն գ թակավորած 16-ը գլուխ 30-ից 33։ Չէ, ներողություն, 16-ից 18-ը կարդան, ուրեմն գ թակավորած 16-ից 18։ Եվ Աբդիան գնաց ու Ակաբին դիմավորեց եւ նրան պատմեց եւ Ակաբը գնաց Եղիային դիմավորելու եւ հենց որ Ակաբը Եղիային տեսավ, իսկույն ասեց Ակաբը նրան. Սա դու ես ով Իսրայելի խանգարողը եւ նա ասեց. Ես չեմ խանգարել Իսրայելին, այլ դու ես, դու եւ քո հոր տունը, որ թողելով տիրոջ պատվերները գնում ես բահաղների հետևից։ Ուրեմն, այս Ակաբը առաջանում հետ չմնա։ Ինքը որ ամենաչարն էր եւ աստու բարկությունը իր պատճառով Իսրայելիները սաստկացել էր, ինչպես մի երկու գլուխ առաջն են կարդում, մոտենում է աստու կամ մարգարեին ասում է՝ դու Իսրայելի խանգարիչը։ Ու Եղիան ասում է՝ ոչ թե ես եմ խանգարիչը, այլ դու, որ աստու պատվիրանները թողել ես ու հեռացել ես։ Տեսնում ենք էստե ինչ է մեզի ասում, որովհետև որ այս Ակաբը որպես թագավոր հոգևոր առաջնորդ փոխարեն ժողովրդին տաներ դեպի Աստված պաշտություն, տարեր դեպի կրապաշտություն, եւ հիմա ինքն էր մեղադրում աստու մարգարեին, որ ինքն է մոլորեստում եւ խանգարում Իսրայելին, այսինքն իսկական խանգարիչը ինքը մարգարեին էր մեղադրում։ Հիմա այստեղ տեսնում ենք, որ այս ամեն ինչը, որ Եղիայի ժամանակ կատարվել է, այն հոգևոր առաջնորդները, որ պիտի Իսրայելին տանին դեպի Աստված պաշտություն, եկել են ու սատանայի համար, անաստվածության, կուրքերի, մարդի ձեռքի գործի համար են սեղան պատրաստել։ Եվ տեսնում ենք, որ մեղադրում են, որ Իսրայելին խանգարում են, բայց պարզվում է, որ աստու խոսքը ցույց է տալիս, որ հենց այդ խանգարիչները հենց նրանք են, որ աստու պատվիրանները թողած ուրիշ աստվածների հետևից են գրում։ Ըստ պարզ արդեն հստակ այդ ասում, որ թողնելով տերոշ պատվերները գնում են բաղաղների հետևից, այսինքն խանգարողները աստու ժողովրդին են, նրանք են, որ աստու պատվերները թողած գնում են ուրիշ կուրքերի հետևից, ուրիշ աստվածների հետևից։ Եվ Տեր հենց այս օրերը նույն բանը կատարվում է սիրելիներս։ Եվ նույնպես առաքյալների ժամանակ էլ նույն բանը կատարվել սիրելիներս։ Ինչպես որ այս գործ կարակե առաջին Կորինթացիս 16-րդ գլխում։ Ես կկարդամ։ Ուրեմն 16-րդ գլխում առաջին Կորինթացիս Պողոսը այսպես ասում. Եվ նրանցից շատերը ներողություն 16:9 Այստեղ, ուրեմն առաջին Կորինթացիս 16:9, «Վասնզի մեծ և արդյունավոր դուր է բացված ինձ, և հակառակողները շատ են»։ Այստեղ Պողոսը ասում է, որ իր համար մեծ դուրը բացվել և ինքը ուզում է այդ ծառայությունն անի, բայց դիմացը հակառակողները շատ են։ Տեսնենք այս Պողոսի համար այս հակառակողները ովքեր էին։ Այս հակառակողների մասին գրված է Գործ Կարաքելոց 19-ի մեջ, սիրելիներս։ Գործ Կարաքելոց 19:23-32 համարներ։ Եվ այն ժամանակ ոչ սակավ խռովություն եղավ եւ այն ճանապարհի համար, որովհետեւ մի արծաթագործ անունը Դեմետրիոս Արտեմիսի արծաթե տաճարներ շինելով ոչ սակավ շահեր տալիս վարպետներին, որոնց հետ եւ այս
արհեստի բանվորներին ժողովեց եւ ասաց. «Ո՞վ մարդիկ, դուք ինքներդ գիտեք, որ այս գործիցն է մեր շահը, եւ տեսնում ու լսում եք, որ այս Պողոսը չէ թե միայն Եփեսացիներից, բայց համարյա թե բոլոր ասիացիներից շատ ժողովուրդ համոզելով այն կողմը դարձրեց, որ ասում է, թե ձեռքով շինվածները աստվածներ չեն, եւ այս բանը ոչ թե միայն մեր արհեստն է վտանգի մեջ գցում, որ անարգվի, բայց մեծ Աստվածահու Արտեմիսի տաճարն էլ ոչնչի տեղ է համարվում, և նրա մեծությունն էլ կքանդվի, որին բոլոր ասյանու աշխարհը պաշտում է, և նրանք այս լսելով բարկությամբ լսվեցան, աղաղակում էին ու ասում. «Մեծ է Եփեսացիների Արտեմիսը, և բոլոր քաղաքը շփոթությունով լսվեցավ. Ամենքն էլ միասին վազեցին թատրոնը, քաշելով Գայոսին ու Արիստակես Մակեդոնացուն Պողոսի ճանապարհակիցներին, բայց Պողոսը, երբ որ կամեցավ ամբոխի մեջ մտնել, աշակերտները չթողեցին նրան, Ասիայի գլխավորներից ոմանք էլ, որ նրա բարեկամներն էին, ուղարկեցին նրա մոտ ու աղաչում էին, որ թատրոնի մեջ չգնա, և ամեն մեկը մի ուրիշ բան էր աղաղակում, որովհետև ժողովքը խռոված էր, և նրանցից շատերը չգիտեին, թե ինչու համար են հավաքված»։ Ըստ էլ տեսնում ենք այս արծաթագործները, որ այդ կուրքեր էին պատրաստում ժողովրդի համար, սրանք են դեմ կանգնում Պողոսի դեմ, որովհետև որ իրանց շահին հակառակ էր Աստու խոսքն ասում, որ իրանք գնան դեպի Աստված պաշտություն, ժողովրդին ուզում էին պահեին այդ անաստվածության մեջ իրանց շահի համար, և ձևացնում էին այնպես, որ Արտեմիսի տաճարն են պաշտպանում, իրանց արվեստն են պաշտպանում, միշտ էր արմատ խորքի մեջ իրանց շահն էին պաշտպանում, որտեղ իրանց եկամուտը այդ արծանիկներ վաճառելով էր սիրելիներս, և հիմա էլ նույնն ասիրելիներս, ինչպես են օրը Ակաբներ դեմ գնում Եղիային, ինչպես են օրս արծաթագործներն են դեմ գնում առաքյալներին, այսօր էլ Սատանան իր մարդկանց խռովեցնելով, մոլորեցնելով տանում է դեպի անաստվածություն, որովհետև այդ մարդկանց շահն է պահանջում, այսօրվա մարդկանց շահն է պահանջում, որ ժողովրդին ամբող դարձնեն, որ չիմանան, Աստու խոսքն ասում է, չիմանան իսկի ինչի համար են գնում, ինչի համար են հավաքվե, նույն բանը կատարվում է սիրելիներս, և իր խորքում շահն է նստած, գումարը, Պողը, Մամոնան, նույն բանը այսօր էլ կատարվում է։ Այսօրվա Ակաբներն էլ, այսօրվա արծաթագործներն էլ նույն բանը անում են, մարդկանց պահեն անաստվածության մեջ, Բաղին հետևելով, կուրքեր հետևելով, որպեսզի իրանց շահը պաշտպանվի։ Փոխարեն Աստու խոսքը տարածեն, Աստու խոսքը բացադրեն ժողովրդի համար, որ փրկվեն, ընկել են Փողոսները, չարոգործներին են արտարացնում։ Ես ա մեր վիճակը։ Եվ առաքյալը զգուշացնում է, ասում է, զգուշացեք սուտ ուսուցիչներից։ Արթուն եղեք, հաստատ կացեք հավատքումը, արիացեք ու ուժովացեք, ձեր բոլոր բաները թող սիրով լինեն։ Առաջին Կորինթացի 16:13։ Արթուն եղեք, հաստատ կացեք հավատքումը, արիացեք, ուժովացեք, և ձեր բոլոր բաները թող սիրով լինի։ Այն ինչ որ անում ենք Աստու համար և սիրո համար լինի սիրելիներս։ Այն ժամանակ Աստու օրհնությունը, զորությունը, փառքը Երևան կգա։ Բայց հիմա տեսնենք Եղիան, Ակաբի հետ ինչպես վարվեց, ինչ արա, և մենք ինչպես պիտի ազատվենք այս Ակաբներից ու այս կրապաշտությունից։ Եղիան ինչ արավ սիրելիներս, ժողովրդին հավաքեց, ասավ, ինչի, մինչև երբ եք ուզում երկու ոտքի վրա կաղակ, որոշեք Եհովան Աստված, թե այս կուրքերն են Աստված։ Ուրեմն եկան որոշան, որ այդ Բահաղի 450 մարգարեները հավաքվեն, Եղիան էլ գա,
ամեն մեկը մի հատ զոհասեղան պատրաստի եւ այն Աստվածը, որ կրակով պատասխանի, նա է ճշմարիտ Աստվածը։ Ուրեմն համաձայնության են գալիս Եղիան այդ կուրքը, այդ մարգարեններին, որ Բահաղին ասում առաջ դուք սկսեք։ Ուրեմն գալիս են, իրենց զոհասեղանն են պատրաստում, սկսում են աղոթել, իրենց կտրտել, այն ժամանակ այդ իրենց ձևն էր, իրենց վիրավորում էին, այնպես կանչում էին, Եղիան էլ իրենց բան էր անում։ Ծիծաղում էր, ծաղրում էր, ասում էր, էլ բարձ կանչեք, մի գուցե ձեր Աստվածը քնած է, մի գուցե ճամփորդությունը գնաց է, մի գուցե գործ ունի Աստված, չէ, բայց ինչ աղմուկ աղաղակեցին, ոչ մի ձայն։ Եվ հետո Եղիան եկավ, ասում է, ինչ արավ, այն ժամանակ Եղիան ասաց բոլոր ժողովրդին, ինձ մոտ եկեք, և բոլոր ժողովուրդն եկան նրա մոտ, և նա նորոգեց տիրոջ սեղանը, որ քանդված էր։ Եղիան ժողովրդին ասավ, հավաքեք իմ շուրջը, տերոջ սեղանը քանդված է, ինչ արավ, սեղան պատրաստեց, 12 հատ Իսրայելի ցեղերի անունից քարեր դրավ, հետո փայտեր դրավ, հետո այդ զվարակը դրավ, հետո ասավ 3 անգամ 4 հատ աման լիքը ջուր լցրեց այդ ամեն ինչի վրա։ Եվ ժողովրդին ասաց, այն ան ժողովրդին ասաց, որ տիրոջ սեղանը պիտի նորոգենք, այդ տիրոջ սեղանը քանդված է։ Եվ կտորեց զվարակը, այսինքն ամեն ինչ պատրաստեց, որպեսի այդ խոստումը կատարվի, որ Աստված ասել է, այն որ իրական ճշմարիտ Աստվածն է, կրակ կտա այդ զոհասեղանը, կորհնի և կայրի։ Եվ ի՞նչ եմ, այսօր մենք ինչպես սեղան պատրաստենք, սիրելիներս, այն օրը Իսրայելը 5 տակարանում այդպես էր ձևը, որ սեղանին պատրաստում, չէ, կրակով, փայտով, քարերով, հիմա մենք ոնց պիտի պատրաստենք այդ սեղանը, սիրելիներս, և այդ զվարակը ինչ պիտի լինի։ Մենք գնանք Օֆսե 14 գլուխ, Եվ դարձիրով Իսրայել, քո Տեր Աստու մոտ, որովհետև դու գլորվել ես անորության պատճառով, ձեզ հետ խոսքեր վեր արեք և հետ դարձեք տիրոջ մոտ, ասացեք նրան, ամեն անորություն վեր ար և ընդունիր բարությամբ, և մենք պիտի մատուցանենք մեր շրթունքների զվարակները։ Այստեղ մարգարեն ցույց է տալիս, որ մենք ինչ պիտի անենք, տերոջ սեղանը պատրաստենք մեր փառաբանության, մեր Աստու գովաբանության, մեր ծնգի եկած, մեր աղոթքի պահը պատրաստենք Աստու համար, և ինձ զվարակ դնենք, ասում է, ձեր բերանի խոսքերը, ձեր շրթունքների զվարակները, և ինչ պիտի լինի դա։ Կարևոր է, որ մենք ինչ ենք խոսում, մենք ինչ ենք ասում Աստուն, երբ որ նստում ենք, երբ որ այդ սեղանը, աղոթքի սեղանը, այդ Աստուն մեծ արելու սեղանն ենք պատրաստում, ինչ ենք խոսում, այստեղ Աստու խոսքը ցույց է տալիս, որ այս խոսքերը ինչ պիտի լինի։ Առաջինը, որ պիտի մենք ինչ որ անում ենք, մեր խորը ապաշխարությունը ցույց տա, սիրելին է, սրտանց և 100%, ոչ թե 99.99, այլ 100% պիտի մենք խոստովանենք և վստահ լինենք, որ մեղավոր ենք, և վստահ լինենք, որ Աստված կարող է և զորություն ունի, որ մեզ ների և ողորմի։ Երկրորդը, պիտի խոստովանենք այն հատուկ այն մեղքը, որ մենք արել ենք, այնպես որ մեր ազգը ինչ պիտի խոստովանի, մենք հույսը դրել ենք ուրիշի վրա, ուրիշ պետության վրա, ուրիշ մարդի վրա, մենք ինչ պիտի խոստովանենք, մենք հույսը դնում ենք փողի վրա, տան վրա, գործի վրա, մեր հույսը պիտի լինի միակ Աստված, ու պիտի ապաշխարենք այն ամեն ինչից, որ Աստու տեղը բռնել է մեր սրտի մեջ և մեզ համար դարձել է կուրտ, այդ շատ կարևոր է։ Ամեն անորություն վեր ար և ընդունիր բարությամբ, և մենք պիտի մատուցանենք մեր շրթունքների զվարակները, ասորեստանցին մեզ չի փրկիլ, ուրիշ պետությունը մեզ չի փրկիլ, ուրիշ մարդը մեզ չի փրկիլ, մեր հարստությունը մեզ չի փրկիլ, մեր գործը մեզ չի փրկիլ, միայն Տեր Աստվածը մեզ կփրկիլ։ Ձիերի վրա չենք հեծնիլ և մեր ձեռած գործերին չենք ասել մյուս անգամ, ով մեր Աստված։ Ինչ էին անում, իրան ձեռքով արձանիկներին պատրաստում ու ասում են, ով մեր Աստված, փայտ են տաշում, հետո դնում են, ասում են, ով մեր Աստված, մենք էլ նույնն ենք անում մենք սրտի մեջ, կարող է արձանիկ չենք դնում իրականում, բայց դրանք մեր սրտի մեջ կա, մեր կուրքերը, ինչ ամեն մեկիս մեր կուրքը, մեր փողը, մեր հարստությունը,
Մեր papայի ունեցվածքը, մեր համբավը ինչն է, պետք է ամենը դրանք թափենք, աղբ համարենք, որովհետև որբը քեզանից կգտնե ողորմություն։ Այն ժամանակ, որ ազատվանք են ամեն ինչից, որ բացի Աստուց է, այն ժամանակ որբի նման այդանք Աստու մոտ Աստված մեզ ողորմություն կանի։ Դատարկվենք ամեն ինչից, որ Աստուն տհաճ է և զզվելի, որտեւ ինքը երես է թեքում, անգամ Հիսուսից հիշում եք խաչի վրա երես թեքեց, ասավ Տեր, ինչու ես ինձանից երես թեքել, որտեւ մեր մեղքերն էր Հիսուսի վրա, եթե մենք չխոստովանենք, Աստու երեսը մեզանից թեքված է, բայց եթե սրտանց, սիրով նստենք, խոստովանենք, այն ժամանակ Աստու բարությունը և զորությունը մեր վրա գկա։ Եվ այսա, այն ինչ որ մենք պիտի դնենք այդ զոհասեղանի վրա։ Այն օրը Եղվյան այդ զվարակը դրավ, մենք էլ այդ սեղանը պիտի պատրաստենք և կոտրած սրտով երթանք Աստու ներկայության մեջ։ Ու Եղվյան ինչ աղոթեց։ Եղվյան աղոթեց, որ 36-ից 39-ը, թողեք հենց Աստու խոսքից կարդամ։ Եվ երեկոյան զոհին ժամանակ էր, երբ որ երկը մարգարեն մոտեցավ ու ասեց, ով Եհովա, Աբրամի, Իսահակի, Իսրայելի Աստվածը, թող այսօր իմացի, որ դու ես Աստված Իսրայելի մեջ, և ես քո ծառան եմ, և թե ես քո խոսքովն եմ արել այս բոլոր բաները։ Պատասխան տուր ինձ, ով Տեր, պատասխան տուր ինձ, որ այս ժողովուրդն իմանա, որ դու Եհովա ես Աստված, և դու հետ կդարձնես նրանց սրտերը, և Եհովայի կրակը վայր իջավ ու կերավ ողջակեզը, և փայտերը, և քարերն ու հողն ու փոսի միջի ջուրն էլ լափեց։ Ուրեմն Եղյան դիմեց Աստծուն, ասեց, ես քո խոսքի հիման վրա եմ ես բանը անում, ես քեզ եմ վստահում։ Եվ Տերը երկնքից կրակ իջեցրեց և այդ նույն բանը արեց, այդ ողջակեզը այրվեց, այսինքն Տերը ընդունեց այդ իրանց աղոթքը և երկնքից կրակ իջավ, և ժողովուրդն ասեց, Եհովան է Աստված, Եհովան է Աստված, երբ որ Իսրայելը ծունգի եկավ, երբ որ զոհ մատուցեց, երբ որ ապաշխարեց, Տերը ընդունեց իրանց ապաշխարությունը և երկնքից կրակ իջեց իրանց վրա, Աստու զորություն եկավ և հայտնվեց, որ Եհովան է Աստված, և ժողովուրդը հասկացան, որ Եհովան է Աստված, և նույն բանը առաքյալների ժամանակ եղավ, աշակերտները Հիսուսի խոսքով հավաքվել էին վերնատանը, չէ՞, գործ առաքելությում ասում ամենը հավաքվել էին մեկտեղ ու միաբան աղոթք աղաչանք էին բարձրացնում դեպի Աստված, իրանք հավաքվել էին Աստու խոսքի հիման վրա, մեկ սիրտ ու միաբան հավաքվել էին, սպասում էին Աստու կրակին, նույն բանը ինչ Եղյայի օրոք էր, նույն բանը, Եղյան էր ժողովուրդը զոհասեղանը, Աստու կրակ իջեց, Աստու խոսքի հիման վրա, առաքյալների ժամանակ էլ Աստու խոսքի, Հիսուսի հիման, խոսքի հիման վրա, որ համբարձման ժամանակ ասավ, մնացեք Երուսաղեմում, մինչև վերից զորություն ակնեք, հավաքվել էին մեկ սիրտ միաբան և զոհասեղանին պատրաստ է Աստու համար, մեկ սիրտ ու միաբան աղոթում էին, նույն բանն է սիրելիներս, տարբեր ժամանակներում, բայց նույն բանն է կատարվում։ Եվ այդ ժամանակ երկնքից կրակ իջեց, ասում է Սուրբ Հոգին կրակի լեզուներին նման ամեն մեկի վրա իջավ, նույն բան ինչ Եղյայի ժամանակ կրակը իջեց և այդ զոհը լափեց, զվարակը լափեց, այդ զոհասեղանը այրեց, նույն բանը առաքյալների ժամանակ էլա, որ Սուրբ Հոգին իջեց և ամեն մեկի վրա լեզուներ կրակի լեզուների նման ի հայտ եկավ։ Եվ ասմա Եղյան աղոթեց, գնաց կարմեղոս լերան գլխին և սպասում էր անձրևի, մեկ փոքրիկ օգնական ուներ, ասավ գնաց ես ամպկա երկնքում, չէ, նորից գնաց, չէ, 7 անգամ գնաց, վերջի անգամ ասավ մեկ տոր ամպկա, ու ասաց գնա ակաբին, ասա անձրևը գալու պատրաստ իր, և ուժեղ անձրև տեղաց,
Եթե Աստված ընդունում է մեր աղոտ աղանջանք ապաշխարությունը, այդ ամայությունը վերանում է։ Աստու զորությունը գալիս է, Աստու անձրևները գալիս է եւ ամեն այդ ցամաքությունը վերանում է սիրելիներս։ Եվ տեսնենք մեզ համար ինչ է լինելու։ Օֆսե 14 նորից գնանք սիրելիներս, հետ դառնանք Օֆսե 14։ Ուրեմն Եղիայի ժամանակ այդ երաշտը վերանում է, անձրևներ է գալիս։ Օֆսեի ժամանակ էլ, երբ որ ասում է, դուք այդ սեղանը պատրաստեք, ձեր շրթունքների զվարակը դնեք, երբ որ ապաշխարեք, երբ որ ընդունեք, որ միակ Տերն է ճշմարիտ Աստվածը, այն ժամանակ Տերը ինչ է ասում։ Նրա խոտորմունքը պիտի բժշկեմ, նրանց պիտի ձրի սիրեմ, որովհետև իմ բարկությունը հետ է դարել նրանցից։ Ես ցողի պես պիտի լինեմ Իսրայելի համար, նա Շուշանի պես պիտի ծաղկե եւ արմատներ պիտի գցե Լիբանանի պես, նրա ոսները պիտի տարածվին եւ նրա վայելչությունը ձիթենիի պես, եւ նրա բուրմունքը Լիբանանի պես պիտի լինի, հետ պիտի դառնա նրա հովանում նստողները պիտի կենթանանան ծորենով ու ծաղկեն որդի պես, նրա հիշատակը Լիբանանի գինիի պես պիտի լինի։ Եփրեմը պիտի ասի, ես էլ ինչ ունեմ կուրքերի հետ, ես լսեցի նրա խնդրվածքը եւ նրան խնամեցի եւ կանաչ մայրի պես իմ, ինձանից է քո պտուղը գտնվելու։ Տեսնենք ըստ ինչ ասում, մեկ-մեկ անցնենք։ Նրանց խոտորմունքը պիտի բժշկեմ, նրանց խոտորմունքը, նրանք Աստուծին խոտորել, գնացել են ուրիշ աստվածների հետևից, ասում առաջի բանը, որ կանեմ, ցույց կտամ, որ ես եմ Եհովա Աստվածը, ինչպես որ Եղիայի ժամանակ ժողովուրդը բացականչեցին, Եհովան է Աստված։ Երբ որ Աստու կրակը մեր վրա գա, մենք 100% գիտենք, որ միակ ինքն է Աստված եւ միայն ինքն է մեր Աստվածը, սիրելիներս։ Երբ որ Աստու կրակը գալիս է եւ ամեն ինչ որ բացի Իրանից է, այժումը տանում է, մաքրում է եւ ինքն է կանգնում այդ որպես Աստված եւ միակ եւ ճշմարիտ Աստված։ Եվ նրանց պիտի ձրի սիրը, Տերը մեզ բժշկում է, Տերը մեզ սիրում է, որովհետև իմ բարկությունը հետ է դարել նրանցից։ Երբ որ սրտանց ապաշխարում ենք, Տերը սկսում է մեզ սիրել եւ իր բարկությունը հեռանում է եւ սկսում է մեզ օրհնել, ամեն այդ ցավի, այդ ցամաքության տարիների փոխարենը Տերը ուզում է մեզի բժշկի, մեզի նորոգի, մեզի ոտի կանգնացնի, սիրելիներս, որովհետև իր մտքերը չարություն չեն, նրա մտքերը բարություն են, Երեմիա 29, ճիշտ է, ասում է, որ ձեզ տամ ապագան ու հույսը։ Ինքը ուզում է մեզ օրհնի, մնում է մենք էլ ուզենանք։ Ես ցողի պես պիտի լինեմ Իսրայելի համար, ցողի պես, ցողը ինչ է, սիրելիներս, անձրևը, ցողը այդ երաշտը վերացնում է եւ սկսում է ամեն բնությունը ծլել, ծաղկել, ինչպես ձմեռից հետո գառնան անձրևները գալիս են, այդ ամայությունը, ձմեռան չորությունը վերացնում են, ամենը սկսում է ծլել, ծաղկել, բնությունը թարմանում է, գեղեցկանում է, ասում է, ես էլ իմ ցողը կտամ։ Տեսնենք էդ ինչ է, այդ ուժը, այդ զորությունը, որ մեզի պիտի տենց կենթանացնի։ Ուրեմն երկրորդ օրինաց 32:2-ն է բացադրում. «Անձրևի պես թող կաթի իմ խրատը, ցողի պես իջնե իմ խոսքը, ինչպես անձրևը կանաչեղենի վրա եւ ինչպես առատ անձրևներ խոտի վրա»։ Ուրեմն այդ ամայությունը, այդ ցամաքությունը վերջանում է եւ ոգևոր գարուն է տալիս Աստված մեզ։ Ոգևոր գարուն, ինչպես գարունը բնության մեջ, այնպես էլ մեր ոգևոր կյանքի մեջ գարուն է սկսվում։ Ամեն ինչ Աստված մեր մեջ նորոգում է, կենթանացնում է։ Եվ նրա ոստերը պիտի տարածվին եւ նրա վայելչությունը ձիթենի պես ու նրա բուրմունքը Լիբանանի պես պիտի լինի, հետ պիտի դառնան նրա հովանում նստողները, պիտի կենթանանան ծորենով, ծաղկեն որդի պես։ Ամեն ձևի օրհնություններ, ամեն ձևի օրհնություններով Տերը օրհնում է եւ ոտի է կանգնացնում, այդ ամայությունը, այդ կրապաշտությունը մեզանից հեռացնում է։ Եվ հասկանում ենք, որ ամեն ինչ բացի Աստուծո մենք պետք է աղբ համարենք։ Ինքը առաջինը եւ միակն է մեր կյանքում։
Եվ սկսում ենք պտուղ բերել։ Ինձանից է քո պտուղը գտնվելու։ Եթե Աստու ցողը, Աստու օրհնությունը, Աստու անդրևները, հոգևոր գարունը գալիս է, մենք սկսում ենք պտուղ բերել։ Ինչպես որ բնության մեջ, չէ՞, գառնանը, անդրևները բնությանը կյանք են տալիս, սարերը սկսում են պտուղ տալ։ Ինչպես որ հիմա մենք այդ առատության մեջ ենք Փառք Տիրոջը մեր երկրում։ Նույնպես էլ հոգևոր դաշտումը կատարվում, սիրելիներս, եւ մենք սկսում ենք պտուղ տալ, եւ այդ պտուղը Աստուց է եւ ոչ թե մեզանից, եւ պիտի միշտ հիշենք, որ ամեն փառքը Աստուն է լինի, որտեւ այդ մեզանից չի այդ պտուղը, այդ Աստու զորությունից է, եւ միշտ պիտի հիշենք, սիրելի քույրերս ու եղբայրներս։ Եվ ով է իմ Աստուն, որ հասկանա այս, կամ հասկացող, որ գիտենա սրանց, որովհետև ուղիղ են Տերոջ ճանապարհները եւ արթարները գնում են նրանցով, իսկ հանցավորները գլորվի նրանցում։ Ով է, որ հասկանա այս խոսքերը, երանի նրան, որ հասկանա։ Երանի նրան, որ Աստու խոսքը լսի, հասկանա եւ կատարի։ Այդ ամբողջ երանիները մերն ա, սիրելիներս, ամբողջ այս գրվածներս, բժշկությունները մերն ա, սիրելիներս, որ պիտի լսենք ու կատարենք, հնազանդվենք, հանձնվենք, այդ շատ կարևոր է։ Եվ սկսենք պտուղ բերել, որովհետև որ մեղքի պատճառով մենք հանձնվել ենք անապատում, ամայության մեջ, բայց երբ որ ապաշխարում ենք, գալիս ենք Աստու ջուրը, հիշում եք սամարացի կնոջն ասում է հորի վրա, ասում է, եթե դու իմանաս այն ջուրը, որ ես ունեմ, դու խմես, հավիտյան չես ծարավի, եւ այդ հավիտյան չծարավող ջուրը Աստված մեզ տալիս է, այդ ամայությունը իսպառ անցնում է, եւ էլ մենք չենք հիշի այդ ամայությունը, կզորանանք եւ կսկսենք պտուղ բերել Աստու խոսքով։ Հիմա տեսնենք այս մոմենտին մենք պիտի ինչ անենք։ Եղյաներ, ժողովուրդներ, զոհասեղաններ Աստու կրակը իջավ։ Հիսուսի առաքյալներն էին միաբան Աստու խոսքի հիման վրա հավաքվել էին, կրակը իջած։ Նույն բանը մենք պիտի անենք։ Ինչու՞, որովհետև Աստու խոսքն ասում է՝ «Երեք այսօր եւ հավետյան Տերը նույնն է»։ Եթե նրանց համար արել է, այսօր մեզ համար էլ կա սիրելիներս։ Մենք պիտի միաբանվենք Աստու խոսքի հիման վրա, աղոտք աղաչանքով մեզ համար, մեր ժողովրդի համար ապաշխարենք, եւ Տերը ողորմություն կանի, ինչպես իր խոսքն ասում։ Մենք հավատում ենք իր խոսքին։ Եթե չենք հավատում, Աստուն սուտասան ենք անում։ Մենք իր ժողովուրդն ենք, իր խոսքը հավատում ենք, ասում Աստու խոսքով, Եղիրեն ասում ես քո խոսքով եմ սրանց տահավակե։ Հիսուսը աշակերտներին ասում գնացեք եւ մնացեք, մինչեւ վերից զորություն առնենք։ Նույն բանը մեզ է ասում, սիրելիներս։ Մենք էլ պիտի միաբանվենք, մեկ սիրտ եւ միաբան։ Զոհասեղան պատրաստենք, ապաշխարենք մեզ համար, մեր ժողովրդի համար, այն ժամանակ երկնքից կրակը կիջնի, Աստու Սուրբ Օքին կգա, եկեղեցին կբժշկի, կազատի, կփրկի եւ ոտի կկանգնացնի եւ իր Սուրբ անվան Փառքի համար գործ կացի։ Ամեն։ Եվ այն ժամանակ երկնքից Աստված կսկսի իր ցողերը, իր անձրևնել տա, եւ մենք հոգեւոր գարուն կապրենք, եւ այս ամայությունը իսպառ կանցնի, եւ էլ մենք երբեք չենք հիշի, որովհետեւ որ եթե այս ամեն դարերի խորքից հայ ազգին Աստված բերել այս հաստրեր այստեղ, մեզ երկիր ա տվել, մեզ կյանք ա տվել, մեզ պետություն ա տվել, նպատակ ունի սիրելիներս, հենց ամենպես չի։ Շատ ազգեր են եղել մեզանից հետո, որ հիմա անուններ անգամ չկա պատմության մեջ։ Եվ մենք պետք է հասկանանք Աստու ծրագիրը եւ այո ու ամեն ասենք, որպեսզի ապրենք, ինչպես որ Եղիան ասավ, ինչպես որ առաքյալներն ասան։ Այսօր էլ մենք նույնը պիտի անենք, ինչու՞, մենք չպիտի թուլանանք, մենք չպիտի թուլանանք, ինչու՞, մենք գնում ենք մեր բարեկամի տուն, այս վերջերս լսացի, որը քանի անգամ էս պատմությունը հիշում եմ, ուզում եմ խոսքից վերջում էս էլ ասեմ։ Ուրեմն, եթե մենք գնանք մեր բարեկամի տուն, դռնապանը մեզ հետ վատ վարվի, իր ծառան վատ վարվի, արդյոք մեր բարեկամությունը մեր բարեկամի հետ խախտվի, չի խախտվի։ Մենք ներս կմտնենք մեր բարեկամի հետ, մեր լավ ժամանցը կունենանք, իմիջայլոց էլ կասենք, որ այդ ծառան լավ վարկու բարք չունի, եվ ինչ կանի, կպատասխանի։ Բայց մեր հարաբերությունները, մեր բարեկամությունը Տիրոջ հետ հավիտյան է։ Մենք որպես հայ առաքելական Սուրբ եկեղեցի, մենք ծառայում, սիրում, պատվում, հարկում, մեծարում ենք մեր եկեղեցին, մենք հավատում ենք, որ առաջի ազգն ենք, եւ ուզում ենք, որ այն ինչ որ մեր պարտականությունն է կատարենք, ոչ միայն պարտանանք, այլ այն ինչ որ պիտի որպես աշակերտ կատարենք, կատարենք։
Եվ հիշենք, որ ամեն մարդ ծառայ Աստուն, չնայենք ծառային, նայենք տանտիրոջը։ Եվ մեր հավատքը չթուլանա, որտեղ Աստու խոսն ասում է, եթե նեղության օրը թուլացար, ուժդ քիչ կբերես եւ չես կարող։ Դրա համար էլ Աստված այս խոսքը պարգևում է, որ մենք իմանանք, որ ինչերա կատարվել անցյալում եւ հիմա էլ նույնն է, որովհետեւ մեր Տերը երեք այսօր եւ հավիտյան նույնն է։ Հիսուսի անունով, ամեն։